Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, կա երկու հայկական պետություն է, Գիլերմո Քարամանյան, հայոց սրբազան տոմարավ ամանորը նշվում է մարտի 21-ին, Western Armenia ամսագրին 20-րդ համանատյուս եկալ, ԱՄՆ-ին կոնգրեսումը Արցախը վերաբերյալ քննարկումն է իրար, Բաքուն շարունակում է արհեստական խորհրդանիշներ ստեղծելը, Զվարթնոց պատմամշակութային արգելոց թանգարանումը Թորոս Թորոմանյանին 120-ամյակի նվիրված ցուցադրություն ապեցվա։ Արգենտինայի Հանրապետությունում Արևմտյան Հայաստան Հանրապետության դեսպան Գիլերմո Քարամանյանը կիրում է. Սաղ այս զորավարժությունները միջազգային աշխարհակաղակական ուժերն են զակաստվել ու արժանացան հայկական իսթեբլիշմենթի հարգանքին, մինչև որ Արցախյան պատերազմի հայրենասեր վետերանին իրենց տրամաբանական հայրենասիրական արձագանքով ու հենց Շուշից բացահայտալու մեր դեմ իրականացվող թաքնված ու չար ծրագիրը 2004 թվականին սկսել են ստեղծել այն պետությունը, որը կշարունակար 1920 թվականի հայկական պետությունը, հետևելով այս կապակցությամբ հանրային միջազգային իրավունքների սաղ սկզբունքներին, միջազգային աշխարհակաղակականության ու աշխարհասփյուռ հայկական լրատվամիջոցների կողմից քողարկված հայոց հայրենասիրական այս աշխատանքը ծնալ է Արևմտյան Հայաստան Հանրապետությունը վերա 1920 թվականի հայկական պետության օրինական շարունակությունը ու ներկայացնում է սաղիս հետի բավարար պետական կարգավիճակ տալի միակ ճանապարհը՝ աշխարհահայերի, Արևմտյան Հայաստան Հանրապետությունում գտնվող հայերի ու սփյուռքի սաղ ուժով վերը փրկվել է մեր հայրենասիրական նպատակի հետի ու կռլանը իրական ու նպաստավոր այլընտրանքն է մշակին վերականգնելի հայկական գավառներից ամեն մինը։ Հայաստանը Հանրապետությունը խե կարել չի որևէ տարածք պահանջը վերը կառավարումը 29.800 քառակուսի կիլոմետրի ստույց։ Կա պատմական ու իրավական մի փաստ, վերի մասին հայերի ճնշող մեծամասնությունը տեղյակ չի ներկայիս Հայաստանը Հանրապետությունը իրան 29.800 քառակուսի կիլոմետր տարածքով տեռալա պատմական Հայաստանից անկախ ու տարբերվող երկիր։ Վերի պետությունը ճանաչվել է միջազգային հանրային իրավունքով 1920 թվին ու աշխարհ 30 երկրների կողմից։ Սա նշանակում է վեր 1990 թվի սեպտեմբերի 21-ը հայազգի բաժաման օրն այլ էր։ Այս իրողությունը օրից ձևավ կարարիներ, եթե խորհրդային Հայաստան ղեկավարությունը 1990-1998 թվականին հզոր հայրենասիրական գիտակցությամբ գործանար ու համաձայն վարվեր աշխարհակաղակական ուժի նհետ զիջելի հինավուրց ու սուրբ հայկական տարածքա ճնշող մեծամասնությունը, ինչը հանգեցրալ է արհամարանքի։ Մունք սաղս չնգիտակցում վերմունք իլյալենք ու կանք որպես նույն հայ ժողովրդի ժառանգն են, որից իրանք առանձնանալի սինլալ իրանց գործողություններով։ Նրանք միայն 1920 թվին պիտի հավակնեին միջազգայինորեն ճանաչված Հայաստան պետության ու իրենց հրճակին տրա իրավահաջորդներ, բայց իրանք որոշ անբաժանմի մզանա ու տարնա միակ հայի աշխարում, անհարգի ստեղծելավ թայզը հայկական պետություն ու իվնաս մեզ, քանի որ մունք խորդնք դրան։ Սոր հայկական տոմարի արեգ ամսվա արեգորը գարնանային օրահավասարին տոնմնք հայոց ամանոր զատիկը գարնանամուտը հալանվաղնջական ժամանակներից մեր հայ նախնին են նոր տարին դիմավորալն արեգ ամսվա արեգորը գարնանային օրահավասարին բնությունը գարնանը վերածնվում է ու այդ պատճառը մեր նախնին են ընտրալն հենց այսօրը ու նշալ շքեղ տոնակատարությունները փարաբանելա բնության զարթոնքը ամանոր զատիկը հայկյան տոմարավ 4 գլխավոր հիմնական տոներա միննա օրվա խորթանիշը կրակնա զատիկին վաղցո տրնդեզից սկսված պահքի շրջաննա բրծնում հայկական սեղանեն զարդարվում են հայկական ազգային տարբեր ուտեստներով։ Սեղանին գլխավոր զարդերն են համարվում մոմը, վերը խորհրդանշումը արևը, ձյուն, նոր կյանքի սկիզբը, կինին ի նշան հայ մարդու տոկոնության, կամքի ու համառության, հասունության ու մղրը սիրո ու ընտանեկան քաղցրության խորհրդանիշն է։ Տոնը ուղեկցվում է խաղիկներով, ազգային երգու պարերով։ Տոնը սկսվում է արևածագի դիմավորմամբ, իսկ գլխավոր ծեսերը իրականացնում են այն ժամին, երբ արևը գտնում է իրան բարձրագույն կետումը։ Այս տարի ամանոր զատիկը նշվում է մարտի 20-ին, վերը կապված է օրացության նահանջ տարի ինելուն հետ։ Տոնին հետ կապված այլ մանրամասների կարիք ծանոթանաք Արևմտյան Հայաստան հեռուստատեսության կայքում ու Արևմտյան Հայաստան ամսագրին հաջորդ համարումը։ Արմենիա ամսագրի 20-րդ համանատյուս եկա Western Armenia ամսագիրը նվիրված է մշակույթին, արվեստին, հայի ինքնությանը Արևմտյան Հայաստանին վերը Western Armenia TV մասնակազմում։ Western Armenia ամսագրին 20-րդ համարումը տեղ ընճարալ հոդվածներ նվիրված Արևմտյան Հայաստան հասարակարգի ընկալմանը աշխարհում հայ ինքնության կառուցվածքին տեղեկատվական ներազման գործողություններին։ Western Armenia ամսագրի 20-րդ համարումը կարիք ծանոթանանք Բաքվա կողմից վերջին պատերազմի արդյունքում Արցախը գրաված տարածքներում գտնվող հայկական տաճարներում հակական ներկայության ոչնչացման գործընթացին։ Միացյալ Նահանգների կոնգրեսում կազմակերպված ցեղասպանության հակադարձում Արցախաբնիկ հայերի իրավունքների ու անվտանգ վերադարձի ապահովում խորագրավ երկօրյա քննարկում։ Քննարկման վախտը ելույթներին ունեցած ցեղասպանության կանխարգելման Լեմկինի ինստիտուտի գործադիր տնօրեն Էլիզա ֆոն Յոդենֆորգին, միջազգային փորձագետ Գառնի Քերքոնյանը ու ուրիշն է։ Քննարկմանը մասնակցան սենատոր Էդ Մրքին, կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնը, կոնգրեսական Գաբե Ամոն, Ջուդի Չուն, Ջիմ Կոստանսեթ Մագազիները ու Բրադ Շնայդերը։ Մասնակցան նաև
America Hunakan Arash Northan Horror to Christianeri Pashpanuchun Kazmakeputsne Nergatusnen. Tsaraspan Chanka Halgerman Lemkin Institute Gortadir Tonoren Eliza von Yonden Forgin, Uran Yelutma, Andra Dartala Hauchan Katmam, Sharnakakan Tsaraspanuchan Katarvata Hamarela, Hairi Hunter, Biekur Tsaraspanuchun. Eliza von Yonden Forgin and Gazala Haikakan Inknishanuchan Sparnato Votanga Hunsa Haravankov Kasum, Giel Nerasahman and Tusnera Real Yerusalem Haikakan Taramasa. Amanamat Sparnaliko Vin Arresuman Hair Hayastan Unrasahmaner and Tus Enaver Naranz Dema Bakun, Verin Rakavara, Activorin Pandumata Haika Kantaraska Patmakanoran, Adrbejana Kananashela, Ver Haira Tarasajanu Benikchen, Asala Eliza von Yonden Forgin. Banahosener Gatral Naif, Haiuchan Gatman Bakfa Tseraspan Kakanuchan Eutun, Ubakfa Bernapetakan Varchakar Kinerka Haiatjats Gizvatska. Congressi Haika Kan Harsera Hansdachan Behaman Haga Frank Palonel, Uran Yelutma Araznatu Kushadruchna Dartral, Artsaha Haeri, Uran Spatmakan Banuran Yeternali, Uran Skanka Dag Anskatsneli Iravunkin. Իրանց ելույթներում մասնակիցները կարևորել են Արցախցիների վերադարձի իրավունքի ապահով կենսագործումը, այդ ուղղությամբ ամերիկյան գործադիրին հետ աշխատանքի անհրաժեշտությունը, Հայաստանին տրամադրվող հումանիտար օժանդակության ավելացումը, Հայաստանի ռազմական օժանդակության տրամադրումը, Բաքվին տրամադրվող ամերիկյան օժանդակության դադարեցումը, ինչպես նաև կատարված պատերազմական հանցագործությունների հետ Բաքվին պատասխանատվության ենթարկումը. 2020 թվականի հարաշչորսօրյա կռվանը ԵԹ Բաքվա քարոշչա մեքենան շրջանառության մեջատիրել հաղթանակի խորհրդանիշն են։ Տրանսամին ԼՀ առնչում է Բաքվա բռնապետ ղեկավարին Իլհամ Ալիևին։ Ստիկ կոչված ըրկաթե բռունցքն է։ Իլհամ Ալիևը հարաշչորսօրյա կռվին վերջումը Իրան ելույթին վախտը թվարկել է Բաքվի ուժերի կողմից գրաված շրջանների անվանումն են խոսելիս որպես հաղթանակի նշան ցուցադրել է Իրան բռունցքը։ Բաքվա քարոշչա մեքենան 2020 թվականից սկսած օկուպացված տարածքների ազատագրման 2020 թվականի օպերացիան ԵՐԿԱԹԵ բռունցքը անվանալ։ Արդեն սկսած 2020 թվականից այս ժեստին Ալիևի կողմից տրվալ է մեծ քարոշչական նշանակություն։ Վերաverչնից ցույց է տրվել Իրան ուժը ու հայերին պատժելի հարված հասցնելի ճշտամու գլուխը ջարդելու պատրաստակամությունը։ Օկուպացված Արցախ կատարած այցերին վախտը Ալիևը Իրան ելույթին ուղեկցել ու եզրափակալ նման ժեստերով։ Այդ ժեստը ինքը կիրառել իսրայել Հայաստան ու Արցախի մասին խոսելիս։ Նույն 2020 թվականից Բաքվի քարոշչա մեքենան սկսել է լայնորեն տարածել Ալիևին լուսանկարեն համապատասխան ժեստով, իսկ Բաքու մեկնարկալը այսպես կոչված ԵՐԿԱԹԵ բռունցքների արձաների տեղադրման շքերթը։ Ակնհայտ քարոշչական նպատակ հետապնդող այս սիմվոլն են տեղադրվել բացառապես օկուպացված Արցախում Հեդրուտ Բերձոր։ Դատել է Բաքվա քարոշչա մեքենայի կողմից տարածվող տեսանյութերան ու ինֆորմացիայից նման արձանախատեսումը տեղադրվել նաև Ստեփանակերտ։ Պատահական չի, որ Ստեփանակերտը օկուպացնել է ԵՏ-ը միանգամից ապամոնտաժ վալա Ստեփան Շահումյանին արձանը, իսկ համացանցում սկսել է տարածվել անգամ «Մենք ենք մեր ցարերը» հոշարձանին ապամոնտաժման թեման։ Ակնհայտ է, որ ԵՐԿԱԹԵ բռունցքը իր մեջ ընկրում է ուղղակի ագրեսիա հայկականության ամեն մի դրսևորման դեմ։ Զվարթնոց պատմամշակութային արգելոց թանգարանումը Արևմտյան Հայաստանի Զավակ հայ ճարտարապետության գիտնական պատմության հիմնադիր Թորոս Թարամանյանին 160-ամյակի ներվա ցուցադրությունն է իրար։ Հավաքածուն ներկայացնում է Թորամանյանին Արևմտյան ու Արևելյան Հայաստանների տարբեր շրջաններում ծավալված գործունեությունը, կատարած չափագրություններ, ճարտարապետական հուշարձանների լուսանկարներ, գիտական աշխատություններ, նամակներ, ճամփորդական նոթերը, ինչպես 1227 թվականի Թորամանյանին ջանքերով Գյումրու Գազաչի պոստ կոչվող ավազահանքին տեղամասից ավազահանքերի շահագործման աշխատ Տանկային վախտը հայտնաբերված շուրջ 750,000 տարվա վաղեմություն ունեցող փղի մնացորդն են։ Ցուցանմուշներն Թորոս Թարամանյանին ու Արամ Վրույդի անձնական արխիվանում վերպահպանվում են պատմամշակութային արգելոց թանգարանների ու պատմակամիջավայրի պահպանության ծառայություն պահակին ֆոնդերումը։ Որոշներն ցուցադրվում են առաջին դոնյումը։ Փղի մնացորդներ ժամանակավոր ցուցադրության հետին բերվալ երկրաբանական թանգարանան։ Թորոս Թարամանյանը իր ստեղծագործական ու գիտական գործունեությունը սահքյանքի հսկայածավալ աշխատանքը իրականացրել է բարդ ժամանակներում ու պայմաններում բազմաթիվ երկանքների գնավ։ Սիրելի հայրենակիցն այսօր վահետես քանք նախատեսած շնորհակալություն ուշադրության հետի պնդկացիկ։Dog, dog, urma, dog, urma. Just think of those elastics.